ne jes, meg onoris. Ramar meg petka imanak mer hetaga aneliknera. Ete im karsiknek hartsnum, yes padrastam gnam u eta u dem karriftam, kani vor ste urish tsanapar chka. Ba mer entanekneri het inch anek malkhas. Թող են քո շակալները գան ու հոշոտեն։ Այդ հարցը հեշտ է։ Ես քո փոխարեն Զավենի մոտ այդքան չէի անկեղծանա։ Եկեք չմոռանանք, որ Զավենը Դավիթի հետ է աշխատում։ Ու իր հրամանները ստանում է նույն տեղից, որտեղից որ Դավիթը։ Ու ես չեմ կարծում, որ Զավենը այսօր ստեղ գտնվում է զուտներ։ Մի հատ հարց եմ ուզում տամ Զավեն։ Լսում եմ քեզ մալխոս ասա։ Դու ինչի համար ես եկես դա։ Այս հասկանում եմ, որ Դավիթը քեզ ուղարկել է մեր մոտ, որ մի անգամ եկ էլ գնի իր սպառնալիքները։ Որ դու ասես մեզ, մենք ինչքան անելանելի դրության մեջ են գտնվում։ Բայց ես քեզ երկար ժամանակ այնպես ճանաչում ու շփվում եմ, ավելի երկար, քան ստե գտնվողները։ Ու ես քեզ կարամ վստահեցնեմ, որ դու այդքան է պրիմիտիվ մարդ ես, որ պրոստը տակ գաստեղ ստրախ գանյա տանելու համար։ Ինչ որտեղ դու իրավացի ես, Մոխրաս։ Ես այստեղ եմ ավելի կոնկրետ առաջարկով։ Առաջարկ Թե նոր պահանջ, Զավեն։ Այս անգամ առաջարկել եմ։ Ինձ հանձնարարված է ձեզ առաջարկել համակողմանի աջակցություն, եթե դուք փորձեք արտասահմանում գործի ունենալ։ Սակայն մի պայմանով, եթե դուք համաձայնվեք Դավիթի բոլոր առաջկաշած պահանջների հետ։ Անձամբ ես չեմ պատրաստվում արտասահմանում գործ դնեմ, Զավեն։ Այդ առաջարկությունն էլ լուրջ առաջարկություն չի։ Այդ ընդամենը թուլապայ է, որ գցում են մեզ։ Լիանում թե դուք ձեզ վնուշատ արեք, որ նիզաշտո չեք աշխատում մեզ համար։ Դու իրավացի ես կարող, բայց սա նաև հիանալի հնարավորություն է, որ դուք բոլորդ ձեր հեղինակությունը չկործնեք ձեր իսկ մարդկանց և գործընկերների մոտ։ Մարդիկ կմտածեն, որ սա ոչ թե պարտադրանք է, այլ գործնական համագործակցություն։ Զավեն, ես համոզված եմ, որ ես առաջարկության հեղինակը դու ես, ոչ թե Դավիթը։ Դու ուղղակի ուզում ես համագործակցության իլյուզիա ստեղծես։ Այո, կանի որ դա բխում է ձեր իսկ շահերից։ Այդ ընդամենը փուչի կա, Զավեն, ու շատ շուտ կարապայթի, ու դրանով մարդիկ մեզ ավելի շատ չեն հարգի։ Որոշողը դուք եք, ես միայն առաջարկում եմ։ Իսկ միգուցե քո երկրորդ առաջարկն անես, որի համար դու հիմնականում ստեղ ես գտնվում։ Միգուցե եւ անեմ, երեմ, բայց դա առաջարկ չէ, ավելի շուտ խորհուրդ։ Դե ասա խորհուրդը, Զավեն, լսում են քեզ։ Այնինչ հիմա ես ձեզ կասեմ, իրականում ես ձեզ չեմ ասել, իսկ եթե հանկարծ ինչ-որ կերպ ջրի երես դուրս գա, ապա ես կդիմեմ բոլոր միջոցներին, որպեսզի հերքեմ այն։ Մի ձգի, Զավեն, ասա տենամ հետ ինչ ես մտածել, հետ ինչ խորտ պդի տաս մեզ։ Ես գիտեմ, որ այդ միտքը ձեր բոլորի գլխում հղացել է, բայց ու դրա մասին առայժմ լուրջ չեք մտածում։ Միակ մարդը, որ ձեզ կարող է հանել կարթի վրայից, դա Հովիկն է։
Այդ հարցը քննարկվել է ավելի նեղ կրոգում։ Բայց առանձնակի ոգևորություն չի առաջացրել ոմանց մոտ, քանի որ նրանք վստահ չէին, որ Հովոն ինչ-որ քայլեր կձեռնարկի մեզ օգնելու համար։ Ու առավել ևս, որ Դավիթը այսօր նրան նկատմամբ պարտքու պահանջ չունի։ Դա ժամանակի հարց է երեմ, Հովիկը դա լավ է հասկանում։ Հիմա Հովիկը ձեզ պետք է այնքանով, որքանով դուք նրան։ Մտածեք իմ խորհրդի մասին, պարոնակ, քանի որ սա միակ ռեալ բանն է, որ դուք կարող եք անել, իսկ հիմա ինձ ներեցեք, ես պետք է գնամ։ Ես բայց եկել։ Մի երեք չորս օր ավաճ եկել։ Լավ, Աբո ջան, դես գնամ, հետո կզանգվենք խոսանք ախ։ Լավ, այսօր ջան։ Հաջողություն, հաջողություն։ Սպասի ապրիկ կզանգենք։ Լավ։ Հա, գնանք մի բանը բան խմենք։ Գնանք։ Ամեկը զբսեն։ 1000 տարիա չենք տեսը, հա։ Գնանք, գնանք խմենք, Աբո ջան։ Բարով տեսանք, Վարչի ջան։ Բարով տեսանք, Աղա ջան։ Ես փաստորեն իմացել ես գոքորի այդ դժբախտությունը ապատը։ Թռա եկել ես, որ ընկերոջդ թե ուտիկուն կնես։ Վարչի ջան, մենք գոքորի այդ մանկության ընկերներ ենք։ Փոքր ասակից ենք մեծացել միասին։ Հա, բայց հիմա գոքորի գործերը այնքան էլ լավ չի։ Սաղ քաղաքը խոսում է, որ հովոյի տղեկի հետ հակել է։ Ու այդ գիտես, անվտանգ բան չի։ Ու կարող է մի հատ քյոր գյուլը ճուժոյ պախմել գա քեզ կը։ Այս կուրսն եմ այդ պատմություններից, Աջո ջան, բայց ժամանակին գոկորան են զողությանը գնացել իմ համար, որ ես պարտավոր եմ նրա կողքին լինել։ Այդ ի՞նչ արել, որ Աջո ջան։ Սրանից 10 տարի առաջ էր, Աջո ջան։ Գիտես, երաշտությամբ էի տարված։ Ուզում էի գտել եմ այն, ինչ իմն է։ Երաշտությունը իմ տարերքն էր, Վաչե ջան։ Ես կարայի ժամերով նստեի ու երգեի։ Դրանք իմ համար ամենաերջանիկ օրերն էին։ Տեսանե Bésame mucho Mate pasé contigo A última vez Bésame Thank you.
Ես այնքան է տարվել այդ ամենով, որ որոշել էի, որ այդ ուղությամբ պետք է գնամ, Վաչի ջան։ Նույնիսկ ցանկություն կար, որ գնամ արտասահմանում սովորեմ։ Բայց միշտ չի, որ քո բոլոր իզերը կարող են իրականություն դառնալ։ Լինում են դեպքեր, որ ճիշտ հակառակն է լինում։ Մի անգամ հերթական ելույթի ժամանակ ակումբ երկու հարբած լակոտ մտավ։ Քեսիրեցի։ Մտան ու սկսեցին աչու ձախ բոլորին հայոյել ու վիրավորել։ Ասավ $100-ը շպրտես, թե ես երկը երկի արա։ Արդեն չեմ հիշում, թե ինչ երկեր ուզում, ու հետևից էլ 10 հարկանի հայհոյանք տվեց։ Իհարկե, ես այդ ջայլների պատվերը չկատարեցի, Վաչի ջան։ Առավել եւս, որ ես պատվերով չէի երգում։ Իմ հաճույքի համար եմ երգում։ Ու երգը սկիզբ թողեցի գնաց այդ լակոտների հետ խոսալու։ Ջաշ ջան, դու տես հիմա ոնց եմ այդ գյադուն սատկացնելու։ Աղբերս, մատերը ջարդելու եմ, որը իրա դաշտը մուրի վրա չկարենա նվագի։ Դու մենակ շփշփ ցնի։ Արա բայց դու ջոկեր, որ ես իրան քֆուրը, բայց ոնց որ այդ տվարը քվատվի տվեց արա։ Ոչի, սավը տանեմ։ Լիճգիդի թե ու մետ գործ ունի։ Հեսա որ ոտերը ջարդեն կջոգի, բայց արդեն ուշ կլինի։ Իա ես եկար այ մուզիկանտ։ Հայկ այ տվարներ, ասածներդ ի՞նչ արա։ Ինչ եք ձեզ աննասունի տեղ դեր արա։ Ինչ ասիր արա։ Դու ի՞նչ որ լսար։ Տարա։ Ես չեմ փոշմանել, Վաչի ջան, ինչ որ արել են։ Դրանք իրանց աննասունի պես էին պահում։ Բայց դրանը ամեն ինչ չվերջացավ, այլ սկսվեց։ Հես ինչ ես արել, ավո։ Ինչ աղեք, Գոկուր ջան։ Աղբոր պես ձևեր մի թափ, ինչ կռիվ ես սարկեսուր։ Գոկուր, երկու հատ լակոտ հարբած մտան կլուբ, սկսեցին սաղին հայոյել, վիրավորեն, իրանց լկտի են պահում։ Ու վրովս անցան։ Ես է անեցի դուրս նրանց սատկացրի ու լավ եմ արել։ Ես քեզ չեմ ասել, որ այդպես հարցեր առաջանում, զանգի ինձ ավո։ Չեմ ասել, դες բազարների մեջ մի խառնվի։ Գոկուր, էլ եմ կրկնում քեզ, մտան կլուբ ու սկսեցին սաղին հայոյել, ինքնասիրությունս են վիրավորել։ Ու եթե ես երաժիշտ եմ, դա չի նշանակում, որ ամեն մի համբալ կարագավ վրովս անցնի։ Որ իմա զանգեր ինձ ես բանը չել ընլի։ Դրածիս մեկը իմա վերակետանես մա բաժանմուկում ապարկաց, մյուսի հարի էլ չգիտենք ոնցա։ Գոկոր հասնումա դրանց, ինչ որ արել եմ, լավ եմ արել։
դու չես հասկանում ինչ է կատարվում, ավո։ Գոգոր, ինչ է կատարվում, ասա, ինչ պրոբլեմ կա։ 100% կարող եմ քեզ ասել, կլուբում լիքը մարդ կար, ես մեղավոր չեմ, դրանք են մեղավոր։ Ջայներից մեկի հերը, այդ կարգի մարդ ավո, որ դրանց համար ճիշտ ու սխալ գոյություն չունի։ Ու իմ դրա տղել ճնգած սաղ քաղաքով քեզ են մանգալի որ վերջը տամ։ Ով այդ մարդը գոքոր։ Դիրակին գիտես մեծը հարուստ ավո, դրա բարեկամնի մեծ պաշտոնյեը, ու դրանց համար պրոբլեմ չկա քեզ բռնելու վարի տան, ու այդ մարդիկ ներում բեկում չունեն։ Ես էլ չեմ կարող քեզ պաշտպանեմ, հետները չեմ կարող ռազմբոր կանեմ, կսարկեն գլխներիս, կտանեն, կպագեն ավո սաղիս։ Դու ես բազարներին մի խառնվի գոքոր, ես ինքս իմ արծերը կլուծեմ։ Ու հետա քրքիրը ոնց ես լուծելու, գնալու ես հոր մոտ, ասես կներեք ինձ, իրանք ասեն, հա։ Չէ, կգնամ իրա հոր մոտ ու իրա հորը կասեմ, որ իրա լակոտը իրան շատ վատ ապա է, այսքան բան։ Ավո, կարողա մտնես դու այդ մարդու մոտ, կարողա հասցնես երկու բառ ասես, բայց դու դուս կենտանի դուրս չես գա, եթե կենտանի դուրս եկաս, սա կյանքդ ինվալիդ ես մնալու։ Աբա հիմա ինչ արեմ գոքոր։ Ես քեզ հենց հիմա այրոպորտ եմ տանում ու դու թռնում ես Հայաստանից, ավո։ Չեղավ գոքոր, ես որ գնացի, նրանք քո հետևից են գալու, քանի որ գիտեմ, որ մոտ ընկերներ ենք։ Պիտի գնաս, ուրիշ ձև չկա, ավո։ Գոքոր, գնա, որ քեզ պաստավի տանեմ, հը։ Պաստավի չես անի դու ինձ, ավո, ես դրանց կտենամ, հետները կխոսամ, լեզու կկտնեմ, ու լավ դիտ կանեմ ես սաղ հարցերը, բայց դու պիտի ստեղ չլինես։ Չէ գոքոր, ես այդ բանը չեմ անի, ես ավելի լավ գնամ ոստիկանություն հանձնեմ, թողիս դատեն, քան քո հետ մի բան պատահի իմ պատճառով։ Արա հասկացի, ես ամեն ինչը քո համար չի, դու տաղանդավոր տղա ես, լավ երգում ես, լավ նվագում ես, քեզ տված շնորը մի թաղի ինչ-որ պրինցիպների համար, գնա, գնա արտասահման, սովորի, ես համուզված եմ քո դեմը մեծ դռներ է բացվելու, ավո։ Գոքոր, ես ինձ չեմ ների, որ ես գնամ քո հետ մի բան պատահի։ Բան չի պատահի, ավո ջան, ես քեզ խոստանում եմ, աղբերս, դու գնա, հասկանում ես հանկարծ դրանցից մեկի հետ, որ մի բան պատահեց, դու դիակ ես, ավո։ Ես չէի ուզում գնալ, Վաչե ջան, գոքորին զորով ուղարկեց, որ փրկի, հետո ես իմացա, որ գոքորը այդ գյադու հորը տեսել է։ Ես չգիտեմ, թե գոքորը ինչ էր խոսացել դիլակի հետ, բայց հետո իմացա, որ նրան էր տվել իրան պատկանող հյուրանոցը ու ագին փող, որը չշակալը յանտա ինձ անեց։ Էդ են գիններ, որ իմ ընկերը վճարել էր իմ համար, բայց այդ մասին գոքորը մինչև հիմա ինձ ոչ մի բան չի ասել։ Խմենք, վերցրու, խմենք, լավ ընկերության կենաց։ Խմենք, Վաչե ջան։ Էս ի՞նչ արի մայիս, ինձ էլ քո հետ պաստավկա արեցիր, հիմա ցոգոլի տղեն գիտի, որ ես եմ ուղարկել այդ մարդկանց, որ իրան սպանեն, ու հիմա միակին փրկությունը այն կլինի, որ միլիցեքը ինձի բռնեն, տանեն, փագեն, թե չէ ցոգոլը ինձ էլ կսպանի, քեզ էլ, ու ավելի լավ է ես այդ համ հանձնվեմ։ Խոսա մայիս, ի՞նչ ես սուս մնացել, հիմա ես ի՞նչ անեմ, թե ինչի ես համաձայնվեցի քեզ օգնել։ Էլկա կնգապես նվասարա, թող մայիս, ինձ սպանելով քո պրոբլեմները չեն լուծվի։ Մայիս, էդ ուր մայիս։ Ու պիտի քեզ ասեմ, որ քեզ չեմ հավատում։ Բայց ես ճիշտ եմ գրել, հենց տենց էլ եղել է։ Ուզում ես ասել, որ դու ու ընկերդ գնացել էիք հյուրանոց,
համար էիք վարձել, որ թմրանյութ օգտագործեք, այո։ Բայց հետո չգիտես որտեղից հայտնվել է այդ հանելուկային մարդասպանը, սպանել է ընկերոջդ և հեռացել։ Հա, հենց այդպես էլ եղել է, ես չեմ խաբում, պարոն։ Ըստ նրա արտաքին նշանները նկարագրել, հասակը, քաշը, կազմվածքը, դեմքի նշանները։ Ինքը մասկայով էր, ես չտեսա։ Եթե դիմակով է եղել, ապա ինչու է միայն ընկերոջդ սպանել ու հեռացել։ Որովհետև Արմենը դիմադրում էր, չէր ուզում նրան տալ նարկոտիկը։ Եվ վաղուցս դու թմրանյութ, բաց ձեռքերդ։ Ինչ? Ձեռքերդ բաց։ Ուր են, ասեղի հետքերը ուր են։ Սի դու, եթե հենց հիմա ինչ ասես ճշմարտությունը, ապա ես այնպես կանեմ, որ քո ընկերոջ սպանությունը քո վրա կբարդեն։ Քեզ դուր է գալիս դեպքերի նման հեռանկարը, թե դու ուզում ես չարած բանի համար բանտն ստես։ Չէ։ Եթե չէ, ուրեմն ինչ ճշմարտությունն ասա։ Ինչի համար էիք հյուրանոց գնացել։ Մենք գնացել էինք, որ Գևորիկին զորով նարկոտիկ սրսկենք, հետո իրան մեռած գտնեին ու իմանային, որ մոտը Պերեդազի Ռովկայա է եղել։ Եվ ինչ, դա ձեզ հաջողվեց։ Չէ, մենք կապել էինք Գևորիկին, որ նարկոտիկ սրսկենք, բայց այդ պահին եկավ դիմակով մարդը, սպանեց Արմենին, հետո ազատեց Գևորիկին և նրանք երկուսով գնացին։ Իսկ դու իսկապես չես տեսել այդ մարդու դեմքը։ Չէ։ Իսկ ով է ձեզ հրամայել կամ վարձել, որ դու Գևորիկի հետ նման ձևով վարվեիք։ Նշանը։ Ո՞վ։ Դու նշան Առաքելյանի մասին ես խոսում։ Ազգանունը չգիտեմ, բայց ես կողմի վրա մի հատ բերզակալոն կա ունի։ Կարելի է, պարոն։ Ասա Արամ։ Մայիս Հայաստանում է։ Նրա անձնագրի պատճեն վերցրել ենք օդանավականի անվտանգության ծառայությունից։ Արամ, շուտ, տղաներին ոտքի անի, հենց հիմա։ Գևոր, արագ գտի օրը դու պատմի այդ նշանի մասին։ Հիմա Աստված գիտի, թե դրանք ինչ պլաններ են մշակում ձեր աշխով։ Դե ուրեմն ընկի քաղաքով մեկ մանարի գտի։ Հիմա ամեն մի վայրկյանի վնաս ձեզ աշխատում։ Նորություն ունենաս զանգի։ Գևորը չի գտել օրը, որ ասի նշանի մասին, Ավոջան։ Այսօր կարծեմ, տղերքը պիտի հավաքվեին, որ որոշեին, թե ինչ պատասխան են տալու այդ Դավիթին։ Երևի դրա համար էլ չի կարողանում օրը գտնի։ Կարի դու խոսացիր են տղու հետ, որ Գովին տեսել Հրյանցի համար։ Չէ, չէ, ասրեցի, Ավոջան։ Այդ ջահերին արդեն ձերպակալել էին, հյուրանոցում կրակոցի ձայներ էին լսել, ու ոստիկանություն էին դիմել։ Հիմա եթե այդ ջահելը ասեց, որ դու ես սպանել մյուս տղուն, էլ աշխարհում քեզ ոչ մի բան չի կարա փրկի, որ չդատեն ու երկար ժամանակով չփակեն։ Ավոջան, ինձ թվում է, որ այդ ջահելը ինչ չի ցավի։ Թվալը քիչ է, շատ քիչ, գոր։ Դու հիմա կապել ես իմ ձեռները, ես ոչ մի բանով չեմ կարող քեզ օգնեմ։ Ավոջան, հիմա պետք է մտածել ոչ թե այդ տղու մասին, այլ այդ նշանի ու մայիսի, որ ամեն օրը կարան մտնեն Գևորի կեստուն ու սախ իրանց ընտանիքը վարի տան։
Նշանի ու մայիսի մասին թող ցոգոլը մտահոգվի, ոչ թե դու. Դու հիմա ինքդ չես էլ պատկերացնում, թե ինչ վիճակի մեջ ես հայտնվել, ու ինձ էլ քու հետ գցել! Դու մանդոմի ինգ, Իգոր, ովոն ճիշտ է ասում. Գարիկ, ես գիտեմ, որ ովոն է ցոգոլի հետ չունի, բայց իր ընտանիքին հիմա վտանգ է սպառնում, հարկավոր է մի բան անել. Արդեն արվում է, Գոր, ովույ հրամանով հիմա մեր տղերքը նշանին ու մայիսին են ման գալիս. Ես չգիտեի այդ մասին, Գարիկ ջան. Գոր, քեզ հիմա հարկավոր է մի ապահով տեղում թաքցնել, մինչև մենք կիմանանք, թե տղեն ինչ է ասել ոստիկանությունում. Բայց եթե ինքը քո անունը տվել է, դու շատ երկար ժամանակով պետք է հեռանաս. Մերկաց, Գորջան, վերտենանք ինչ ենք անում.